Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալում ամեն ինչ կարծեք թե խառնվել է իրար, հուզական պահերը հետևում են մեկը մյուսին, իսկ հերոսների բախտորոշ որոշումներն ու անցյալի ստվերները սեղմում են մթնոլորտը։ Արամը շարունակում է մնալ վիրահատության սեղանին, անգիտակից պայքարելով կյանքի համար, բժիշկներն անում են առավելագույնը, բայց նրա վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Այս ամենը լուրջ հարված է Սոսին, Արամին այսպես տեսնելը նրա համար ոչ միայն ցավալի է որպես հոր, այլև որպես մարդու, ով ինքն էլ տարիներ առաջ եղել է նույն իրավիճակում։ Նա հիշում է, երբ անցյալը, երիտասարդ տարիները, երբ Միքայելի ձեռքով ստիպված եղավ անցնել ցավալի ու նվաստացուցիչ ճանապարհով։ Այդ հիշողությունները վտարվելու, խաբվելու ու խոցվելու փորձը կրկին կյանքի են կոչվում։ Սոսը խեղդվում է ցավից ոչ միայն որդու համար, այլ իրեն կրկին նույն կետի վրա հայտնաբերելու գիտակցումից։ Նա հասկանում է, որ այս կյանքում ամեն ինչ շրջապտույտ ունի, և հիմա նրա որդին կրում է նույն վերքերն, ինչն ինքը տարիներ առաջ։ Լիլիթն ամբողջությամբ կոտրված է, մայրական բնազդն ու տարիների բացակայությունից եկող մեղքի զգացումը խառնվում են իրար, վերածվելով լռությամբ արտահայտվող վշտի։ Նա փորձում է ուժեղ մնալ, բայց որդու վիճակը նրան լիովին ցնցել է։ Նրա աչքերում արցունքներ կան, բայց խոսքեր չկան։ Միակ բանը, ինչ նա կարող է անել, սպասել ու հուսալ, որ որդին կհաղթահարի այս ամենը։ Նրա և Սոսի միջև լարվածությունը մի պահ մոռացվում է, միավորելով ցավի և անհանգստության մեջ։ Այս լարված և ծանր պահին Աննան նույնպես շտապում է հիվանդանոց։ Նա չի կարող անտարբեր մնալ, չնայած որ հորաքույրն Անետն ամեն ինչ անում է նրան հեռու պահելու հիվանդանոցից, քանի որ հասկանում է, որ եթե Աննան հայտնվի հիվանդանոցում, ոչ միայն կտեսնի Սոսին, այլ Լիլիթն ու Աննան կբախվեն միմյանց։ Հենրիի հետ կատարված անորոշությունն ու ներքին խռովքը նրան հասցրել են կատարյալ հոգեկան անկման եզրին։ Հիմա լսելով Արամի մասին, նա զգում է, որ ինչ-որ կերպ կապված է բոլորի ցավին և որոշում է տեսնել, թե ինչ է կատարվում։ Նա հայտնվում է նույն վայրում, որտեղ գտնվում են Լիլիթը, Սոսը, Արամը, և շատ շուտով հնարավոր է նաև այնտեղ հայտնվի Միքայելը։ Իսկ եթե Միքայելը նույնպես գա ու հիվանդանոցի այդ պատերի ներսում տեղի ունենա այն, ինչը տարիներ շարունակ վախով թաքցվում էր բոլորից՝ ճշմարտությունը, Սոսը վաղուց պատրաստ է ասել այն, բայց արդյոք Միքայելը պատրաստ է ասել այն հատկապես հիմա, երբ ամեն բան մի փոքր տարօրինակ է։ Արամը մահվան եզրին է, Հենրին չկա։ Ներկայիս դրվագներն ավելի ու ավելի են մոտենում ճակատագրական բացահայտումների պահերին։ Արամի վիճակը դարձել է ոչ միայն ընտանեկան, այլ ամբողջ սերիալի կենտրոնական հանգույցը։ Նրա շուրջ կուտակված լռությունը, մեղքերն ու թաքուն հարաբերությունները պատրաստվում են պայթել, ի ցույց դնելով տարիների կեղծիքը։ «Վերջին զանգը» սերիալը մեզ բոլորիս հիշեցնում է, որ կյանքում ամեն բան վերադառնում է՝ ցավը, սխալները և երբեմն նույնիսկ արդարությունը։ Մինչ կբացահայտվեն ամենահետաքրքիր գաղտնիքները, չմոռանաք այդ ընթացքում բաժանորդագրվել մեր ալիքին ու դիտել այն հետաքրքիր կադրից դուրս իրավիճակները, որոնք պատրաստել ենք հատուկ ձեզ համար։ Նշենք, որ հեռուստադիտողների մի մասը կարծում են, որ Աննան սթրեսից կարող է կորցնել իր երեխային, իսկ մյուս մասն էլ գրում են, որ սցենարիստը հանկարծ նրման որոշում չկայացնի, և այդ երեխան կարող է կապել Միքայելին ու Աննային։ Սակայն մի մասն էլ գտնում են, որ Միքայելը արժանի չէ լավ բանի, և այն ամենից հետո, ինչ պետք է պարզվի Աննայի համար, նա այլևս չի կարողանա մնալ Միքայելի կողքին, և բնականաբար նա կորցնելու է երեխային։ Իհարկե, այս ամենը ենթադրություն է, թե ինչ է որոշել հեռուստասերիալի սցենարիստ Դիանա Գրիգորյանը, ցույց կտա ժամանակը։ Մինչ այդ Անետն ամեն կերպ փորձում է խափանել Աննայի հիվանդանոց մեկնելը, քանի որ շատ լավ հասկանում է, թե ինչ կարող է կատարվել այնտեղ, երբ Աննան գնա ու տեսնի Սոսին ու Լիլիթին, ավելին՝ տեսնի միասին։ Անետը վախենում է այդ պայթյունից։ Բագրատն էլ նրան ասում է, որ հանկարծ բարձրախոսը չմիացնի ու Աննան չլսի, թե ինչ է կատարվում այնտեղ։ Այնուհետև գիշերվա կեսին Աննան տեսնում է, թե ինչպես է Անետը գաղտագողի որոշում գնալ ու տեսնել Արամին։ Բնականաբար այս ամենը նրա մոտ հավանաբար կասկածներ է առաջացնում, և հենց ինքն է որոշում կեսգիշերին գնալ հիվանդանոց։ Բնականաբար, թե բարեբախտաբար, նա հանդիպելու է
Լիլիթին, բայց այս անգամ Սոսին չի հանդիպելու։ Սա է իրականությունը, որը շատ շուտով ընդամենը ժամեր անց պարզ կլինի հեռուստադիտողներին։ Դեռ ժամանակը չէ Աննայի ու Սոսի հանդիպման, բայց այն, ինչ կատարվելու է Աննայի հետ, սարսափելի է։ Հրապարակված տեսանյութից պարզ է դառնում, որ նա արտասվում է, այնուհետև ուշագնաց է լինում։ Բնականաբար այս ամենը չի կարող հետևանք չունենալ դեռ չծնված փոքրիկի վրա։ Աննան տեղափոխվելու է հիվանդանոց, ինչպես է Սոսը տեսնելու Աննային և ինչ է պարզվելու այդ ամենից հետո, ինչպես է արձագանքելու Աննան, երբ իմանա, որ իր կողքի մարդը, ով այսքան տարիներ ապրել է ու կիսել իր հացը, խաբել է իրեն։ Անեթը տեղյակ է եղել, որ Սոսն ու Լիլիթը ամուսիններ են, ավելին, որ Սոսը չի մահացել։ Ինչու է լռել այսքան տարիներ։ Գրեք ձեր կարծիքները, ինչ եք կարծում, ինչպես է Աննան արձագանքելու այս նորություններին։